ծնողների անունից դիմում ենք եւ Հայաստան Հանրապետության իշխանությանը եւ նույն դուժով ճանաչված Աշոտ Նիկոլի Փաշինյանին մենք անունցունել ենք համարում զոհվածի ծնող Գայան Հակոբյանի կալանավորումը գիտեք մենք համարում ենք որ դա կտրուկ հակասում է մեր հայկական մենտալիտետին չի կարելի նման վերաբերմունք ցուցաբերել զոհվածի մոր նկատմամբ թեկուզ ասենք եթե իրոք նրա արարքը ինչ որ քրեական հետապնդման է արժանացել քրեական հետապնդման մեջ է տեղավորվում բայց մենք պետք է մի շատ կարևոր փաստ ընդունենք որ նա 2 տարուց ավելի է կորուստի ցավը սրտում Հակերտավոր ապրում է։ Հիմա Աշոտ Փաշինյան, եթե ունես տղամարդկություն, գնա հետ վերցրու քո դիմումը, քո պահանջը։ Եղիր տղամարդ, պատկերացրու քո մայրն է այնտեղ, մի պահ, թեկուզ չես կարող դու այդ ցավը զգալ, քո մայրը չի կարող այդ ցավը զգա, քանի որ այդ ցավը կարող է միայն զգալ Գայանե Հակոբյանի բախտակիցները։ Միայն ու միայն, բայց այդուհանդերձ պետք է մի պահ դնել իր տեղը եւ փորձել հասկանալ այդ կնոջ արարքը։ Նամանավան չկա ծանր հետևանքներ, այսինքն մարմնական որևէ ծանր վնասներ չես կրել։ Պետք է այդ հարցին ըմբռնողում մոտենալ։ 2020-21 թվականներին Արցախում շատ նմանատիպ դեպքեր է եղել, վրդոված ծնողները եւ ծեցին ենթարկել պաշտոնատար անձանց եւ հրամանատարների բանակի հրամանատարի տեղակալին եւ այլն եւ այլն, որովե մեկը քրեական չի հետապնդվել, որովհետեւ բոլորը հասկացել են, որ ծնողները ինչպիսի վիճակում են։ Եվ հիմա նույնպես, այնպես չի, որ Գայան Հակոբյանը եթե հիմա կորուսյալ մարդ չլինի, որթե կորուս մարդ չլինի, նմանատիպ արարք համոզված ենք, որ չի է լինի։ Եվ բոլորի սանունից կոչ ենք անում, ունեցեք մի քիչ հայ տղամարդուն վայել մակարդակ, հասկացություն, հատկություն։ Այս է մեր բոլորիս պահանջը այստեղ գտնվողների։ Եվ միանշանակ հայ տղամարդուն հարիր չեն նման պահվածքը։ Ինչ ես ասելու ընկերներիդ մոտ, ասելու ես գնացել եմ որդեկորույս կնոջ նկատմամբ ցուցմունք եմ տվել, որ ձեր բակալեն, հա, ա թեկուզ ինչ որ վնասել կրացելն ես, դու համարելու ես քեզ տղամարդ, քո շրջապատում պարծենալու ես, որ դու տղամարդ ես, որ նման կնոջ նկատմամբ գնացել ես ցուցմունք ես տվել, որպես դուժող են քեզ ճանաչել, ամոթ հայ տղա, գնա ցուցմունքդ հետ վերցրու, գոնե անեցքներից հեռու կմնաս, այն անեցքներին, որը ցմա քո հետ ալնելու, եթե չանես այդ տղամարդկային քայլը, գոնե այդ առումով գոնե մի քիչ կմեղմես քո նկատմամբ վերաբերմունքները, գոնե մի գուցե նաև կսկսենք քո այդ քայլը հարգել, այսպես ասենք, ես ա մեր բոլորիս պահանջը, այստեղ եթե տեսնում եք հիմնականում որդեկորուս մարդիկ մայրեր են, դուք պատկերացրեք իրանցից բոլորին այդքանը դառնում է ներկադրությամբ եւս իրանց նմանատիպ բան է սպառնում, եթե իհարկե որևէ մեկը էմոցիաների տակ ինչ-որ արարք